Տիկին Արմինե եւ այստեղ գտնվող ծնողները այդ հարյուրավոր անհետ կորած ծնողների հավաքական կերպարն են ներկայացնում եւ մենք արդեն 1 տարուց ավել լսում ենք յուրաքանչյուր տղայի պատմություն։ Տեսեք, տիկին Արմինեն որքան թվարկումներ արեց, թե ինչ չի արվել եւ ինչ պիտի արվեր ժամանակին, որ իրենց որդիներին հետ վերադարձնեին, եւ այս ամենին վերջին շրջանում գումարվել է նաեւ մեկ ցավոտ խնդիր, հայցերը Եվրոպական դատարանից հետ կանչելու խնդիրը։ Տիկին Արմինեն, ինչպես ասաց, տեսանյութով ապացուցել է, իսկ Եվրոդատարանում մենք այսօր ունենք ավելի քան 80 տեսանյութ, որոնք ապացուցված են, որ այդ տղաները գերեվարվել են ադրբեջանցի ասկերների կողմից, եւ հիմա այդ հայցերը դրված են հարցականի տակ, եթե այս կառավարությունը հետ է կանչում նաեւ այդ հայցերը, այս մարդիկ մնում են ձեռնունայն եւ որևէ մեկից ոչինչ պահանջելու Այսինքն հերթական դուռը, հա, այն հնարավորությունը, որը կարար նաև այդ մի այդ որոշումներով, այդ հայցերով, հա, կարգավորվես, սա եւս փակվում է։ Այո, այդ դուռը եւս փակվում է, որովհետեւ տեսեք, վերջին շրջանում այսպես մի քիչ տեղաշարժ եղավ, Եվրամիությունում բանաձև ընդունեցին, ՄԱԿ-ի մարդու իրավունքի հանձնակատարը մեր այս վերջին շրջանի ակտիվության ֆոնի վրա կարծես թե ինչ որ բան տեղից շարժվում էր եւ հանկարծ կառավարությունը այստեղից հայտարարեցին, որ իրենք այս ծնողների երեխաների հայցերը հետ են բերելու։ Ես կարծում եմ, որ որևէ մեկը, կլինի երկրի վարչապետ, թե կլինի ով, որևէ մեկը իրավունք չունի, դա մարդու իրավունքի կոպիտ խախտում է, որևէ մեկի հայցը Եվրոպական դատարանից հետ բերելու, որովհետև այդ տղաները առաջին հերթին այս ընտանիքների անդամներն են եղել, մեր պետության զինվորներն են եղել, ուստի որևէ մեկը, կարծում եմ, դրա իրավունքը բացառապես չունի, որ այս հայցերը հետ բերի։ Սիմոնյանն ասում էր, նմանատիպ հայցեր էլ ադրբեջանական կողմն ունի ընդդեմ Հայաստանի եւ խաղաղության դարաշրջան կամ խաղաղության պայմանագիր կնքելու համար դրանք այն քայլերն են, որոնք պետք է իրականացվեն։ Իսկ Ադրբեջանը ինչ չի, ես չգիտեմ, Ադրբեջանը այդպես հստակ չի ասել, թե իրենք վերջին պատերազմից հետո քանի անհետ կորած ունեն, որովհետև մենք տեսանք, որ հայկական կողմը ամենավերջին մարդասպանին էլ հանձնեց Բաքվին։ Ինչ անհետ կորածների մասին է խոսքը, որևէ այնտեղ տեսել եք նման ակցիաներ, տեսել եք դժգոհության ալիք, այնտեղ կարծես թե այդ հարցը վերջնականապես լուծված է, եւ իսկ Ադրբեջանը ամեն օր կարող է նոր պահանջներով դիմել։ Գրություն, նամակ ուղղված Հայաստանի կառավարությանը։ Ոչինչ չկա ուղղված, այսպես ծնողների հետ պայմանավորվեցինք, որ լռության ակցիա ենք իրականացնելու, որովհետև այս ծնողները այսօր ուզում էին փարվել իրենց տղաներին, գրկել, ստանալ իրենց տղաների ծաղկեփունջը, ինչպես տեսաք, տիկին Արմինեն էլ ասաց, ես առավոտյան ծաղիկներով էի գալիս, ասաց, որ չեմ ուզում որևէ ծաղիկ ոչ մեկից, ես իմ տղայից եմ ծաղիկ ուզում, Ռուզանա ջան, մի արեք նման։ Այս մարդիկ այսօրով ուզում էին իրենց տղաներին գրկեին պարզապես։ Նամակներ հանձնել ենք, շատ ենք հանձնել։ Տեսնում եք դուք էլ էիք հանձնել, ՄԱԿ, դեսպանատներ, ՄԱԿ-ում որոշակի աշխատանքներ կատարվել է, առաջիկայում նաև հանդիպում կլինի, մնացածը ավելի բաց կխոսենք, նաև ԵՄ գրասենյակի մոտ ենք լինելու առաջիկայում, որովհետև երբ որ թողնում ես այս շենքում կամ մյուս շենքերում նստածներին, տեսնում եք մայրը որքան բացեր թվարկեց, որ այս 5 տարվա ընթացքում այդքան պարգևավճարներ ստացող պաշտոնյաները կարող էին վերջապես քննել այդ հարցերը, չէ՞ որ սա հումանիտար ցավոտ այս ընտանիքների լույսն ու ցերեկը խառնող, գիշերը խառնող հարց է, ինչպես կարող են այդ տարական անգամ զանգերը անել, քննություն իրականացնել, նույնիսկ այդ դեպքում անգործություն դրսևորել։ Ձեզ եմ շնորհակալ։